Mandarina, počkovej. Testing, testing. To tu ja. Chips, a? A greška ja. Չէ ոմա հա այսօր կոֆե չեմ էլ խմեմ մի հատ է կոֆե խմեմ դուրս գա չէ քաղցր էր մի հատ է սիգարետ կտա ի՞նչ սիգարետ եք ուզում դե ինչ որ դուք ծխում եք հա ինձ թվաց ուզում եք սիգարետ ապեք լավ կլինի չէ ցավը տանեմ դու ես քան վաղ տեսել ես ես ինչ որ բան առնեմ սենց է կանում էլի որ մարդ չի ուզում գա խաղալ հա ի՞նչ սոված եք մնաց է Արան օրեն մեր տակի հարևան չաղանու ենք, եկան հաց առան, դրանք էլի աշկիս հաց են ուտում, ի՞նչ իրացնում եք։